հատուկ նկարահանում ենք վիդեոն բարձր կետայնությամբ, որպեսզի կարողանաք display-ը գնահատել եւ տեսնել իսկապես գեղեցիկ շատ շատ լավ մշակված AMOLED display Realme 120 Hz սա GT Master Edition-ն է, ուշադրություն դարձրեք, ինչ ֆանտաստիկ գույներ են այստեղ ձեզ հասանելի, ուշադրություն դարձրեք։ Սմարթֆոնը ամենևին թանկ չարժ է, այն ունի հատուկ գին առաջարկ, հասանելի է մեզ մոտ, ունի 6 GB օպերատիվ հիշողություն եւ 128 GB ներքին հիշողություն, երկու SIM card։ Գրեք մեզ